Noi ce să mă nu să să acum în Petrădiș. Tot ca pe vet. Acum în Minac. Ai văzut că lui și încă ne vihet. Acum în Corea și pe Schitec. Bazin ce arăți. Bazan Vink. Rău că ne scarăm, ce lasăm, vă să am să tot niște nerele lui în amenor. Ուրեք ես պիտի ասեի, չուտեք, ինչ ես ուզում ալ այն ձնից, ահա, ես պլեները պիտի լինեն ամեն օր, նոր ես ձեզ ասացի, ահա, նա հիմա խաղամ, ես կալիչկը մեծացնեմ, չուտեք կալիչկին, ես եմ մեծացրել, ոչ թե դուք. Այգ ուտելու են կալիչկենները, ոնց եմ զզվում, հիմա ասել եմ տալի, ահա, հան պետրի դիրս, նա եմ կարամ հել եմ առաջի տեղը, չեմ կարա հել եմ առաջի տեղը, ուչը գիտեմ, ժողծ եմ կարող ես նկարան ծրանից հետո ինչ խաղվով ուզենակ, հարեք կոմենտարյաներում, ինձ մեկը գրելու որ նկարեմ Minecraft, դրա համար էլ իսկ նկարեմ Minecraft, իրա խնդրանքը չեմ մերժի, կնկարեմ, չնայած որ ես Minecraft խաղը շատ եմ սիրում, ունեմ կոմպյուտերս մեջ, դրա կնկարեմ, եթե նայեմ որ արդեն Minecraft-ը լավը գնումա, կնկարեմ այս սերվերն այդրա իմ ընկերոջ Սերգեյի հետ. Ահա, իմ Minecraft-ի մեջ էլ շատ բաներ ես ունեմ, շատ եմ սակել տեղեր, նայել սակել ունեմ, շատ ալմազներ եմ գտել, ոսկի ունեմ, ալմազի ձի ունեմ, ալմազի ձի եմ ասում, ալմազի կաշից եմ ասում, բրոնյայի ձի ունեմ, ու խաղում եմ, ես վերջեր ես Minecraft շատ եմ խաղում, նրա համար էլ մտնուկի Minecraft-ի ռեյսպլեր ուզում էի նկարել, բայց չէի նկարում, Սերգեն էլ ասում է, ես պիտի նկարում Minecraft-ի լեսպլեր, բայց չի նկարում, չէ գիտեմ, քի չի նկարում, հիմա կաղամ ասեմ կարամ, հել եմ պերվի տեղը ասա, ես անգամ էլ հել եմ պերվի տեղը, որովհետև դիստա ես իրոքատի լեսպլեր եմ նկարել Minecraft-ի պետրի դիշում մեջ, ես իրոքատի ծերուկատը ես հել եմ առաջի տեղ, ու հիմա խաղամ, հլա մի հատ 10-որ տեղի հել եմ, որ առաջ տեղ հել եմ, Սավել եմ կսենց բաժանվելով, լիկը մասաներ կհավակեմ ու կհել եմ առաջի տեղը, հանանայի, ժորդ ճանք, իստը որ ասում շատ չստացված կադրեր ենք նկարել, ես Սերգեն իրար հետ ենքան չստացված կադրեր ենք նկարել, որ եթե ուզում եք, որ չստացված կադրերը գցենք, ես գցեմ ավել հավակեք 12 լայք, համ տանկե օնլայնը չստացուս կադրերը գրգցեմ, համել պետրը գիշի, տանկե օնլայնը պարկուրները ենք անում չերի ստացում դավիթը աղբերները խանգարում, մեկ կալիս իմ աղբերները խանգարում, կասան չէ կարաղացանք նկարեն տանկե օնլայնի պարկուրները, բայց չհանդնվեցինք դրանով, իհատել բաժանվի աղբեր, ովա Ապա կերանք դրան հմա, կերանք չողովոտ, կերանք, ուտելու ենք, ճան, կերանք, այը հայ կացտեք, հրան այը հայն, ոնց են, բանան ու մեղացնում հումը հայս օգնեմ, ու գրեմ, որ դու յութուբ ես ընգնում, Կազախստանի կեր լավար, Կեր արա, ուտես, գոյատին գրմգը, միր արմենյը, արա, կերա, մենյը, արմենյը, դու կտնվում ես,
Kasachstan. Dann QT, Utibor, ist Kasachstan in der Luting. QT. Aha. Ich soll es sagen, ja, ich denke, ich bin an dem Schatz. Arach, ich gehe wieder mit Tel Aviv. Wir sind in Knell. Nach Verfahren. Aha, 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 aha. Ala, la. Inshallah. Aha, Pars, Pars, Ulgnats Armenien. Armenien, Maya. Где ты, Армения моя? Ulgnats Armenien. Kann ich auch hier noch? Aber ich denke, ich bin Armenien. Ja. Karank oder Kalitschka. Nordhila. Ulaf Kalmi, wo ich immer jetzt Kalitschka in Lauf mit uns nehmen. Geht euch hören. Und das ist gar nicht geil. Lass ihn das. Ach, gar nicht geil. Was soll ich machen? Oder ich kann es sagen. Oder ich kann es nicht checken. Ich möchte es nicht messen. Da soll ich es machen. Ich mit Armenien. Ulaid Armenien. Ulaid Rekruppe, mein Nazi Rekruppe, war mit der Schenka, Helle Maraj, der. Schenka, Helle, so hoch die Rekruppe, war mit Araj, der Wahnsinn, ein Kind, ein Mensch. Aber das ist der Jamanak, Helle, Karaj, der. So lange wir völlig lesen, aber nach Cemka oder Helle Maratschke. Was war am? So Cemka oder was? Was war am Kuchen? Ach, okay, da. Ja, ich will nicht sagen, was ist da, was ist da. Oder auch, da reut ihr immer für Schlava. Was ich in ihr wohl unten immer, aber. Jero, Chogobut ist Ich sehe am Nachmittag, Arachelli, na so dann, also heute noch macht uns das, gar auch hell im Himmelsrand, nein, nicht alle noch mal, malen, also gut ist egal, lauf, che, chorte rehla, ich bin jetzt mal gar auch am Minecraft in der Garen, aha, gar auch in der Garen, paar Sekunden mit dem Lava. Geht das Spaß direkt. Ihr braucht ihr einen. Meist gar nicht kann ich den. Und dann schmeckt ihn noch nehmen. Und jetzt tust du es. Lange Rutschen hat ihr heute in das. Tschüss, das hat gerade wir haben das hier cool like. Ist am Menor. Mein Kutschstad Renk, nur Let's Playner. Ihr kuschabt die Schule, schreibt ihr gut, hat Peter die Schule Let's Playner. Ist Jerek oder Ich denke, mir schafft ihn, schafft ihn, mecken, schafft oder Karogana, also ich meine, dass er danke online, Karogana ist Minecraft, Let's Play, nicht sehr schön, wenn ihr schafft, wenn ich kann, ja, kommen können. Das war auch dann, hat er auch schon das.